Որպեսզի հասկանալի լինի, թե ինչու զիջումներով անհնար էր եւ անհնար է Ադրբեջան կոչվող արհեստացին կազմավորման հետ հասնել խաղաղության, պետք է գոնե համառոտ հասկանալ նաեւ ադրբեջանական ինքնությունը։ Այն թյուրքական ազգայնականության միջոցով պոկվել է հակաիրանական շիական ինքնությունից եւ հետեւաբար, ինչպես ցանկացած աղանդ, որն անջատվելով մայր կրոնից, առաջին հերթին պայքարում է հենց դրա դեմ, ադրբեջանական ինքնությունը չի կարող գոյություն ունենալ առանց հակաիրանականության, այն է մայր ինքնության դեմ պայքարի։ Ադրբեջանական ինքնության բյուրեղացման համար չափազանց կարևոր է այսպես կոչված անտագոնիստական ինքնության արկայությունը, որը հայկականն է, որովհետև հենց հայերն էին ադրբեջանցիների հետ կիսում նույն տարածքը, եւ որից մշտապես բարդութավորվել է համեմատաբար նորահայտ այդ ինքնությունը։ Վկան 19-րդ դարեվերջի, 20-րդ դարի ադրբեջանական մտավորականության կարծրատիպերը, որոնցում հայերը կիրթ էին, ադրբեջանցիներն անգրագետ, հայերը կազմակերպված էին, ադրբեջանցիներն անկազմակերպ, հայերը հարուստ էին, ադրբեջանցիներն աղքատ, հայերն առաջադեմ էին, ադրբեջանցիները հետամնաց եւ այլն։ Նույն կերպ եւ այդ ինքնության վրա խարսխված ադրբեջանական պետականության ծրագիրը, որն ի դեպ նախագծվել է համաթյուրքականության հստակ հիմքի վրա եւ կյանքի կոչվել օսմանյան սվինների միջոցով, ունի երկու հստակ հակավեկտոր՝ հակաիրանականություն եւ հակահայկականություն, ոչ մի դեպքում չի ենթադրելով առնվազն հզոր իրանական եւ հայկական պետականությունների գոյություն։ Հետևաբար, որևէ պարագայում Ադրբեջան կոչվող արհեստացին կազմավորումը ըստ էության չի կարող չլինել հակաիրանական եւ հակահայկական, որովհետեւ այդ երկու սյուների վրա է կառուցված թե դրա ինքնությունը եւ թե պետականությունը։ Մահ թշնամուն, գրել է Վարդան Ոսկանյանը Facebook-յան իր էջում։ Էմանուել Մակրոնի հարցազրույցից Լ. Պաղեսյանի համար։ Կաջակցեիք Թուրքիայի անդամակցությանը Եվրոպային։ Ոչ, քաղաքական պատմական նախագիծը, որն այսօր իրականացնում է նախագահ Էրդողանը, չի համապատասխանում եվրոպական արժեքներին։ Նա մտադիր է ընդլայնել քաղաքական իսլամը, չճանաչել Կիպրոսը որպես ԵՄ անդամ պետություն եւ ագրեսիվ քաղաքականությունը արևելյան միջերկրածովյան տարածաշրջանում։ Բայց ես կցանկանայի, որ Թուրքիան կապեր ունենար մեր Եվրոպայի հետ, որովհետև դա այն է, ինչ կապում է այն մեր արժեքների հետ եւ ինչը թույլ է տալիս խուսափել հետագա խուսանավումից, Եվրոպայից։ Արմեն Շահ։ Նյութի աղբյուրը առաջին AM։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է ԱՄՆ-ում բնակվող արվեստագետ Սասուն Քոսյանը։ Պարոն Քոսյան, ինչպես Հայաստանն ամփոփեց 2021 թվականը, 2020-ի կորուստներից հետո որքանով է հաջողվում վերականգնվել։ Կարելի է ասել 2021 թվականը վերականգնման սկիզբը դրեց, բայց լիակատար վերականգնումը եւ զարգացումը դրանք երկարատև գործընթացներ են եւ դեռ երկար ժամանակ կպահանջվի որակապես նոր աստիճանի հասնելու համար։ Ամենակարևոր ձեռքբերումը համարում եմ քաղաքական կայունության վերականգնումը եւ դրա շնորհիվ պետականության եւ ժողովրդավարության պահպանումը։ Մենք պետք է մեր ունեցածը ըստ արժանվույն եւ ամենայն խորությամբ գնահատենք։ Ի տարբերություն Ադրբեջանի մենք ունենք ժողովրդավարություն, իշխանության օրինաչափ, խաղաղ հաստատման եւ փոխանցման մեխանիզմ։ Դա էր միակ պատճառը, որ պատերազմից հետո մեր պետականությունը չքայքայվեց։ Ժողովրդավարության բացակայությունը ական է պետության տակ եւ այն ուշ թե շուտ պայթելու է։ Միգուցե մենք լիովին չենք գնահատում, բայց սա մեծ առավելություն է, որ մենք ունենք Ադրբեջանի նկատմամբ։ Եթե դա էլ կորցնենք, մենք չենք ունենա այլևս ոչինչ։ Եկեք իսկապես այն գնահատենք եւ սրբությամբ պահպանենք։ Երկրորդ ձեռքբերումը համարում եմ դիվանագիտական ասպարեզում դիմադրողականությունը։ Արդեն 1 տարի է, ինչ մեր պետությունը պայքարում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի դեմ։ Երկար ժամանակ Ռուսաստանը չէր բարձրաձայնում, որ միջանցքային տրամաբանությամբ շուրջ բանակցություններ չեն ընթանում։ Միայն վերջերս այն բարձրաձայնեց, հարց է ծագում, ինչու էր մինչ այդ լռում։ Կարող ենք ենթադրել, որ փակ դռների հետևում սակարկություններ էին ընթանում Ռուսաստանի ու Ադրբեջանի միջև, որտեղ նաև առևտրի առարկա էր Հայաստանի ինքնիշխանությունը այդ չարաբաստիկ միջանցքի հետ կապված։ Ռուսաստանի պարագայում միանշանակ չէր, որ նրանք դեմ էին այդպիսի միջանցքի, եթե դեմ լինեին հենց սկզբից էլ կբարձրաձայնեին։ Բնականաբար այդ ողջ ընթացքում Հայաստանը դիմադրել է, սակայն միայն վերջերս է, որ Ռուսաստանը արտահայտվել է միջանցքի դեմ։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանը իսկապես վտանգավոր աշխարհաքաղաքական միջավայրում էր հայտնվել, որտեղ նույնիսկ իր դաշնակից համարվող պետությունը Ռուսաստանը այդքան էլ դաշնակցորեն չէր տրամադրված, եւ այնուամենայնիվ մենք կարողացել ենք անցնել այդ վտանգի կողքով եւ դա ես հաջողություն եմ համարում։ Պետք է նաեւ նշել, որ մի շարք պետություններ հստակ արտահայտվել են հօգուտ Հայաստանի եւ միջանցքի դեմ, Ֆրանսիան, Իրանը, Հնդկաստանը եւ դա նույնպես մեզ օգնել է հաղթահարել այդ վտանգը։ Երրորդ ձեռքբերումը համարում եմ զինված ուժերի չափավոր, բայց տեսանելի վերականգնումը։
Նոյեմբերի 16-ին մեր բանակը ցույց տվեց դիմադրողականություն, իսկ օրեր առաջ գերեվարվեցին թշնամու զինվորականներ։ Թեպետ սրանք մեծ ձեռքբերումներ չեն, բայց այնուամենայնիվ պատերազմի ավարտից հետո նկատելի ձեռքբերումներ են։ Սպասենք եւ հուսանք տեսնել ավելի մեծ հաջողություններ եւ ավելի տեսանելի պաշտպանական կարողություններ թե բուն Հայաստանի զինված ուժերում եւ թե Արցախի զինված ուժերում։ Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդման ուղղությամբ արդյոք տեսանելի քայլեր կատարվել են եւ ինչ պետք է կատարվի ըստ ձեզ։ Իմ գնահատմամբ այս ուղղությամբ այդքան էլ լավ վիճակում չենք եւ դա արդարացված չէ։ Իհարկե աշխատանքներ կատարվում են պետության կողմից։ Սփյուռքահայ մասնագետներ ներգրավեցին պետական կառավարման համակարգ։ Խոսվեց պարտատոմսերի մասին, խոսվում է Սփյուռքի ստորին պալատ ստեղծելու մասին, այլ ծրագրերի մասին են խոսում։ Սրանք իհարկե համեստ քայլեր են ճիշտ ուղղությամբ։ Բայց փաստն այն է, որ Սփյուռքի զգալի հնարավորությունները դեռևս մնում են չօգտագործված։ Նույնիսկ ունեցել ենք հետընթաց, բերեմ մեկ օրինակ բարեգործության ասպարեզը։ 44 օրյա պատերազմի ընթացքում Սփյուռքը աննախադեպ քանակությամբ ֆինանսական օժանդակություն ցուցաբերեց, այն էլ շատ կարճ ժամանակահատվածում։ Այդպես երբեք չէր եղել, նույնիսկ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում։ Սա ապացույց է, որ պահանջված պահին Սփյուռքը կարող է ակնթարթորեն միաբանվել եւ զգալի ֆինանսական օգնություն ցուցաբերել Հայաստանին։ Նյութական ապահովությունը դա Հայաստանի ամենախոցելի մասն է։ Չունենք բնական ռեսուրսներ, հետեւաբար չունենք հզոր տնտեսություն եւ հզոր բանակ։ Այդ պատճառով էլ պարտվեցինք։ Տրամաբանորեն պարզ է, որ Սփյուռքը այս ֆինանսական բացը կարող է ինչ-որ չափով փակել։ Շատերը ասում են, որ Սփյուռքը չպետք է դիտել որպես կթանկով։ Շատ կներեք, բայց Սփյուռքի ամենաարդյունավետ օժանդակությունը հայրենիքին հենց դա է՝ ուղղակի ֆինանսական օժանդակությունը։ Ուզում ենք դա անվանենք կթանկով, թե հայրենիքի նկատմամբ պարտքի կատարում, թե պարզապես ներդրում հայրենիքի զարգացման մեջ, միևնույնն է, անհրաժեշտ է։ Մինչդեռ կատարվեց շատ բացասական մի բան։ Հայաստան համահայկական հիմնադրամը վարկաբեկվեց տեղին մամուլի եւ մի խումբ սփյուռքյան դավադրապաշտների կողմից։ Պատճառ բերվեց, որ հիմնադրամը գումարը տվել է կառավարությանը։ Շատ կներեք, բա ում տար։ Պատերազմը վարում էր կառավարությունը, բնական է, որ հենց կառավարությունը կարող էր ամենաարդյունավետ ձևով տնօրինել հավաքված գումարը պատերազմական ծախսերի համար։ Սակայն այնուամենայնիվ կառավարությունը այդ ամբողջ գումարը վերադարձրեց հիմնադրամին։ Հիմա թվում է, թե ոչ մի խնդիր չպետք է լիներ, սակայն վերջին դրամահավաքի համեստ չափից պարզ դարձավ, որ հիմնադրամը շարունակում է մնալ ոչ վստահելի եւ դա բոլորովին արդարացված չէ։ Այստեղ ես տեսնում եմ հենց հիմնադրամի ղեկավարության եւ հոգաբարձուների խորհրդի թերացումը, որ չկարողացան վերականգնել վստահությունը հիմնադրամի նկատմամբ։ Դրանում անմասն չեն նաեւ իշխանությունները, որոնք շատ բան չարեցին Սփյուռքի վստահությունը եւ Հայաստանի Հանրապետության ապագայի նկատմամբ հավատը վերականգնելու համար։ Արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք։ Ես կարծում եմ, որ Սփյուռքի մասնակցությունը շատ ավելի մեծ կարող է լինել, քան այսօր կա։ Սխալ է ասել, մենք ձեր բարեգործությունը չենք ուզում, եկեք փոխարենը տուն գնեք եւ ներդրումներ կատարեք։ Իհարկե սրանք շատ կարեւոր են, թող ինձ սխալ չհասկանան, ես անձամբ մեծ կարեւորություն եմ տալիս ներդրումներին եւ անձնապես եմ համեստ կարողությունների զգալի մասով ներդրումներ կատարում եւ կշարունակեմ կատարել հայաստանյան նորաստեղծ ընկերություններում, ստարտափերում եւ խորհուրդ կտամ բոլոր նրանց նույնպես ներդրումներ անել իրենց կարողությունների սահմաններում։ Եվ խորհուրդ կտամ բոլոր նրանց նույնպես ներդրումներ անել իրենց կարողությունների սահմաններում, բայց բարեգործությունը նույնպես անհրաժեշտ է օդի ու ջրի պես եւ սփյուռքահայերի ճնշող մեծամասնությունը միայն այդ ձևով կարող են օգնել Հայաստանին։ Բնականաբար դա պետք է լինի թափանցիկ եւ 100% վստահելի, եւ այն պետք է լինի կայուն եւ մշտական, ոչ դրվագային։ Մեկ այլ կարևոր ուղղություն, որն անգործության է մատնված 3 տարի է, որ նոր իշխանությունն է կառավարում օրենսդիր մարմինը, սակայն դեռևս չենք տեսել այն օրենսդրական փոփոխությունները, որոնք թույլ կտան Սփյուռքից ունենալ բարձրաստիճան պաշտոնյաներ եւ պատգամավորներ։ Ինչու է դա ուշանում, ես պատասխանը չեմ գտնում։ Սա նույնպես խիստ անհրաժեշտ բաղադրիչ է Հայաստան-Սփյուռքը կապն Սա նույնպես խիստ անհրաժեշտ բաղադրիչ է Հայաստան-Սփյուռք կապն ամրապնդելու հարցում եւ ոչինչ չի արվել։ Գալիք տարում այս բոլոր հարցերում կցանկանայինք տեսնել կտրուկ, տեսանելի ու շոշափելի փոփոխություններ։ 2022-ից այս առումով ինչ սպասելիքներ կան Սփյուռքում։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հնարավոր բարելավումը կարող է Սփյուռքում խնդիր դիտարկվել։ Սփյուռքում կա բնական եւ արդարացված կասկած Թուրքիայի հետ հարաբերություններում եւ առհասարակ Թուրքիայի հետ կապված ցանկացած հարցում։ Ցեղասպանության շղթումը Թուրքիայի կողմից պատերազմում Թուրքիայի մասնակցությունը, սրանք շատ սուր հարցեր են, որոնք չեն կարող պարզապես անտեսվել։ Այո, եթե Սփյուռքը տեսնի փոքր-ինչ զիջում ցեղասպանության ճանաչման հարցում, դա շատ մեծ խնդիր է։ Սփյուռքը կտրականապես մերժում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների ցանկացած բարելավում։ Եթե դրա գինը ցեղասպանության ճանաչման ճանապարհից շեղվելն է, կարծում եմ
այս հարցում ողջ հայությունն է համակարծիք, սակայն Սփյուռքում այս հարցը առանձնակի ցավոտ է ընկալվում։ Գալիք տարում այս հարցում սպասելիքները մեծ չեն եւ փոխարենը մեծ է անորոշության եւ անվստահության զգացողությունը։ Կարծում եմ խոչընդոտները շատ են եւ անձամբ ես մեծ սպասելիքներ չունեմ, թեպետ դրական եմ գնահատում առանց նախապայմանների հարաբերություններ բարելավում։ Կարծում եմ խոչընդոտները շատ են եւ անձամբ ես մեծ սպասելիքներ չունեմ, թեպետ դրական եմ գնահատում առանց նախապայմանների հարաբերությունների բարելավման հայկական կողմի փորձերը։